Պուտինի սխալ հաշվարկը, որն իրար խառնեց տարածաշրջանը, հրապարակետ ԵՄ-ը գրում է։ Այն բանից հետո, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարեց մասնակի մոբիլիզացիայի մասին, խախտվեց Ռուսաստանի Դաշնության և առհասարակ տարածաշրջանի հասարակության անդորը։ Մինչ այդ մարդիկ խաղաղ ապրում էին իրենց ընտանիքների հոգսերով, գնում աշխատանքի գալիս, արձակուրդ մեկնում, մտածում նոր ծրագրերի շուրջ, ապագայի պլաններ կազմում։ Հանկարծ մի օր զարթնեցին ու տեսան, որ սեփական ապագան իրենց փոխարեն արդեն որոշել է երկրի նախագահը, իսկ այդ ապագան դժոխային պատերազմի մասնակից լինելն է։ Ինչ նշանակում է մեկնել պատերազմ, անգամ եթե համաձայն չես պետությանդ վարած քաղաքականությանը և Ուկրաինային կռվել ուկրաինացիների դեմ, սպանել նրանց կամ սպանվել նրանց կողմից, քանզի պատերազմն այլ տարբերակ չի թողնում։ Իսկ սպանելու և սպանվելու ցանկությունը այսօրվա քաղաքակիրթ մարդկությունը չունի։ Դա է պատճառը, որ բողոքի ակցիաներն սկսվել Ռուսաստանի Դաշնության խոշոր քաղաքներում, Չեչնիայում, Դաղստանում, որոնք ծրվում են իրավապահների կոշկորձողությունների, ծեծի ենթարկելով, ռազմաճակատ մեկնելու ծանոթագրեր տալով, ու սկսվեց մեծ արտահոսք Ռուսաստանի Դաշնությունից։ Միջոցների մեջ խտրականություն չդնելով, չնայելով ավիատոմսերի աստխաբաշխական գներին ու սահմանին գոյացող կիլոմետրանոց հերթերին, մարդիկ մեծ հոսքով դուրս են գալիս երկրից։ Ռուսաստանը լքում է ոչ միայն այնտեղ ապրող և քաղաքացիություն ունեցող ադրբեջանցիները, տաջիկները, ղազախները, վրացիները, հայերը և այլ ազգի ներկայացուցիչներ, այլև հենց իրենք ռուսները։ Ինչու այսպես ստացվեց։ 1941 թվականին, երբ սկսվեց հայրենական մեծ պատերազմը, շատ քչերի մտքով էր անցնում դառնալ դասալիք, փախչել, թաքնվել, չպաշտպանվել հայրենիքը։ Դրան նպաստում էին ոչ միայն այն, որ այդ ժամանակ սովետական միությունը փակ երկիր է և երկրից դուրս գալը գրեթե անհնարին էր, կարևոր գործոնը հոգեբանական էր, մարդիկ գիտեին, որ իրենց վրա են հարձակվել, զգում էին հայրենիքի գլխին կանգնած վտանգը, որ թշնամին մտել է իրենց երկրի տարածք, ասել է թե իրենց տուն։ Այս պարագայում ոչ մի տղամարդ չէր կարող փախչել ու չպաշտպանել իր տունը։ Ինչու այսօր այդ նույն ազգերի ներկայացուցիչները չեն ուզում մասնակցել ռուս-ուկրաինական պատերազմին։ Պատասխանը պարզ է, 1941 թվականին թշնամին էր մտել իրենց տուն, հիմա Ռուսաստանն է մահ ու ավերվածություններ սփռելով մտել եղբայրական սլավոնական ժողովրդի տուն և այնտեղից դուրս չի գալիս։ Եթե անգամ ռուսական զորքերը լուծում են իրենց պատմական հողերը վերադարձնելու խնդիր կամ ՆԱՏՕ-ի ընդլայնման դեմ են պայքարում, դա Ռուսաստանի Դաշնության բնակիչները չեն հասկանում։ Ինչ գործ ունի ռուս զինվորն Ուկրաինայի խորքերում, ինչ խոսք այս պատերազմը հրահրել է արևմուտքը, հատկապես ԱՄՆ-ն, որոնց նպատակը Ռուսաստանին պատերազմի մեջ ներքաշելը և երկիրը թուլացնելն է։ Հիմա էլ աշխարհակահաղաղական այս կենտրոնները անընդհատ թեժացնելով կրակը չեն թողնում, որ պատերազմը դադարի։ Անկախ ամեն ինչից հարձակվող կողմը միշտ մեղավոր է և կրում է զոհերի և ավերվածությունների պատասխանատվությունը։ Այս ագրեսիվ պատերազմում զոհվում են ոչ միայն ռուս և ուկրաինացի զինվորականներ, այլև քաղաքացիական անձինք։ Վլադիմիր Պուտինը մոբիլիզացիա հայտարարելիս հաշվի չէր առել մի կարևոր հանգամանք։ Ժամանակակից մարդը պատերազմներ ու զոհեր չի ուզում, չի ուզում մտնել այլ երկրի տարածք և այնտեղ սպանել կամ սպանվել։ Սխալ հաշվարկով Ռուսաստանի Դաշնության նախագահը մեծացրեց իր դեմ ուղված բողոքի ալիքը և թուլացրեց իր իսկ իշխանության հիմքերը։ Հետգրություն Իլհամ Ալիևը նույնպես հաշվի չի առնում այն հանգամանքը, որ ադրբեջանցիները դեմ են Հայաստանի սուվերեն տարածք մտնելուն և այնտեղ պատերազմելուն։ Ադրբեջանում ևս բողոքի ալիք է հասունացել ընդդեմ Հայաստանի դեմ մղվող պատերազմին։